Mi palerutyunu akamayts haytnvume zbum patmakan zamanakasharjanum yerp kentane yeghel hayakanavor razmakan gortsich Garegin Nzhde. Amen inch miak entartum lerrum e. Aysinkn filmi arachin dervaknern arten nkaranman phulumen. Sayonarota. Yes tesa ayn hayin vorë karoganum e pativ berel իր երկրին, իր զորքին եւ կա անձնազոհաբար պատրելով իրեն կնետվում է մարտի եւ միաժամանակ նրա կողքին տեսա այն հային, որը պատիվ է բերում թշնամու բանակին։ Ֆիլմի էկրանավորման հիմքում ընկած է հենց այս փիլիսոփայությունը. Ով ենք մենք, ինչ ենք ձգտում ու ինչի կարող է մեզ հանգեցնել տիրող անտարբերության մթնոլորտը։ Սցենարի ղեկնակն է Քրիստ Մանարյանը, չնայած որ սա և ռեժիսորի և սցենարիստի համատեղ առաջին նման օրինակ աշխատանքն է, սակայն առայժմ խնդիրներ առաջ չեն եկել։ Տպավորված եմ, բավականին գեղեցիկ ու կառուցվածքով կուռ սցենարի ստեղծմամբ։ Garegin Nzhdein այստեղ մարմնավորելու են միանգամից երկու դերակատարներ, երիտասարդ Garegin Nzhdein մարմնավորելու է Շանթ Հովանիսյանը, իսկ ավելի տարեցինը Արտաշես Ալեքսանյանը։ Պետք է երևի լինես վառ անհատականություն եւ մարդ, որ գիտակցում է իրոք, որ ինքը ծնված է ինչ որ բանով օգտակար լինելու իր հայրենիքին։ Կերպարը դերարարին բավականին մոտ է, քանզի ես նրա լինել Նժդեի դերում նշանակում է լինել իսկական հայրենասեր։ Ես Ղարաբաղյան պատերազմից սկսած, քանի որ մասնակցել եմ պատերազմին, հենց այդ ոգով եմ առաջնորդվել ու գնացել, հենց Գարեգին Նժդեի ոգով եմ գնացել պատերազմ։ Հովհանես Դևեճյանի կերպարը ֆիլմում մարմնավորում է հայ հայտնի ռեժիսոր դերասան Վիգեն Ստեփանյանը, ով որպես անհատ համաձայն չէ իր կերպարի հետ, սակայն պնդում է, որ ներքին անհամաձայնությունները հարթում են սեփական մասնագիտական բարձր որակի միջոցով։ Նժդեի մարդ պես մարդիկ ավելի քան պետք են հայ աշխարհին, հայ մարդ։ Նրա գաղափարները, նրա միտքը, նրա այդ հայրենասեր խոսքերով քիչ է նման դեպքում, նրա պատրաստակամությունը ապրել երկրի հայրենիքի հոգսերով, ամենափոքր հոգսերից մինչև ամենամեծը, դա նման մարդիկ ազատ են ծնվում։ Բացասական կերպարի մասին իր սեփական դիրքորոշումն ունի Ռոբերտ Հակոբյանը։ Այն դերը, որ ես պիտի մարմնավորեմ, ինձ ասացին, որ դա բացասական դեր է, բայց երևի ամենահետաքրքիրը դա է, մարմնավորել է բացասական դեր մարմնավորելը։ Եվ դու արդարացնում ես քո կերպարին, դա մեծ նշանակություն ունի։ Պատմական իրադարձությունների եւ պատմական դեմքերի կողքով ենք անցնում եւ շատ բարդեր ի սկզբան է։ Ֆիլմում բոլոր կերպարներն իրական են, հորինված հերոսներ գրեթե չկան, սակայն այդ կերպարներին էլ կենտանություն ու տեսք հաղորդելու համար նկարահանման ողջ ընթացքին հետևում է արտասահմանցի մասնագետ Դիմա Արդարը, ով աշխատելով բազմաթիվ երկրներում այժմ արդեն եկել է Հայաստան։ Հայերն արվեստասեր մարդիկ են, ես հաճույքով եմ աշխատում վերջիններիս հետ։ Այստեղ կա գործին իսկական նվիրում, քանզի աշխատել անձնվիրաբար այն էլ 12 ժամ շարունակ ես չէի պատկերացնում։ Ինչևից է ֆիլմի առաջին հատվածների նկարանումները կայացան արվեստների մայրաքաղաքում, իսկ հետագան պարս կդառնա առաջիկա ամիսներին։ Էդգար Բաղդասարյան, Խաչատուր Գևորգյան, Ազդարար։